Անցած տարի կենտրոնական բանկի արտակին տարադրամային փոխոստները բավական ակտիվ աճեցին։ Եթե նախորդ տարվա վերջին դրանք կազմում էին շուրջ 3 միլիարդ 230 միլիոն դոլար, ապա արդեն 2022 թվականի վերջին հասան 4 միլիարդ 109 միլիոն դոլար։ Մեկ տարվա ընթացքում պահուստներն ավելացան գրեթե 880 միլիոն դոլարով։ Անցած տարվա այս ակտիվությունը պայմանավորված էր ներքին շուկայում տարադրամայի միջոցների առատությամբ։ Ռուս-ուկրաինական հակամարտությունը հանգեցրեց նրան, որ Ռուսաստանից ֆինանսական միջոցների մեծ շարժ սկսվեց դեպի Հայաստան։ Արդյունքում պաշտոնական տվյալներով մասնավոր ֆինանսական փոխանցումները միայն բանկային համակարգի միջոցով հասան ընդհանուր 5.2 միլիարդ դոլարի։ Զուտ ներհոսքը, որը մնաց Հայաստանում, կազմեց գրեթե 2.6 միլիարդ դոլար։ Մի քանի Տարադրամի ավերցուկը հսկայական ֆինանսական ճնշում առաջացրեց արտարժութային շուկայում հանգեցնելով հիմնական արժույթների նկատմամբ դրամի դիրքերի ամբրափնման: Թերևս դա էլ հնարավորություն տվեց կենտրոնական բանկին աննախադեպ քանակությամբ տարադրամ ներքաշել ազգային արժույթի ամբրափնումը ողմելու նպատակով: Այնուհանդերձ կենտրոնական բանկը բավականին ակտիվ չգտնվեց տարադրամի ավերցուկը ներքաշելու առումով, ինչի հետևանքով հիմնական արժույթների նկատմամբ դրամն էապես ամբրափնվեց: Տարադրամի մեծ հոսքեր հայտնվեցին արժութային շուկայում, կենտրոնական բանկը չգնաց դրանց հաշվին արտակին պահոսների ավելի մեծ համաձում ու իրականացնելու եւ ազգային արժույթի այդպեսի ակտիվ արժեորում թույլ չտալու ճանապարով։ Դրա համար կենտրոնական բանկը անշուշտ պատճառներ ուներ, որոնցից առաջինը բարձր գնաճն էր։ Թեև դրամավարկային քաղաքականության գործիկները գրեթե սփարել էին իրենց եւ անհնարին էր դարձել միայն այդ գործիկների միջոցով ճնշել գնաճը, կենտրոնական բանկը ստիպված էր դանել դրամի ամրապնդման միջոցով։ Հաշ ազդող ամենահայական գործոններից մեկն է Տերևի այդ պատճառով էլ Կենտրոնական բանկը խուսափեց տարադրամային ավելի մեծ միջոցների ներքաշումից եւ դրանց հաշվին արտակին պահուստների շատ ավելի համալդրումից, թողնելով որբեսի ազգային արժույթն ամրապնդվի։ Արժութային շուկայում տարադրամի առաջարկի համեմատ Կենտրոնական բանկի ծախսի վարկագիծը ելեց նրան, որ դրամի արժեվորումը, ինչպես դոլարի, այնպես էլ եվրոյի նկատմամբ, տարեկան կտրվածքով հասնի գրեթե 20%-ի։ Այսօր էլ ազգային արժույթը մեկ տարի առաջվա համեմատ ամրապնդված է մնում։ Ամրապնդման միտումն առայժ մեն ամրանալ։ Վերջին օրերին դոլարի գինը նվազել է նաև 400 դրամից իջել են նաև եվրոյի եվ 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 եւ եվ ռուբլուկները՝ մեծացնելով ճնշումը տնտեսության արտահանելի հատվածի վրա։ Հիմա արդեն դա արտահայտվում է նաև ռուսական շուկայում, անցած տարի ռուբլու ամրապնդումը ռուսական շուկայում որոշչափով ողմել է հայկական ապրանքների մրցունակության վրա, ֆինանսական շուկայից եկող ազդեցությունները։ Այս տարի ռուսական շուկայում նկատվում է ռուբլու դիքքերի թուլացում։ Դրա հետևանքով դրամի ամրապնդումը թուլացնում է հ սա կորուստներ կգրել ազգային արժույթի ամնապնդումից մեծ վնասներ է գրում նաև հասարակության այն ոչ փոքր հատվածը, որի եկամուտները ձևավորվում են տարադրամով բայց կենտրոնական բանկը առայժմ հակված չէ, ինչպես ընտեսությունը, այնպես էլ հասարակության այս հատվածին աջակցել ազգային արժույթի արժեվորման հետևանքով առաջացող ֆինանսական հսկայական կորուստներից արժութային շուկայում արկա ավելցուկային տարադրամը ներքաշելու միջոցով դվում է, թե սա լավ հնարավորությունը նաև արտակին պահուստները համալրելու համար, հատկապես, եթե հաշվի առնենք, որ ազգային արժույ լավականաչապ անվրաբնդվել եւ հետակա ամբրափնդումը պիտի այլևս նպատակահար մար չհամարվեր։ Բայց ինչպես վկայում են պաշտոնական տվյալները անցած տարվա կտրուկ ավելացումից հետո այս տարվա սկզբին կենտրոնական բանկի արտակին տարադրման փողոցները ոչ բակաս կտրուկ կկրճատվեն։ Մեկ տարվա ընթացքում ավելացել է 880 միլիոն դոլարով, մեկ ամսվա ընթացքում՝ միанկամից կրճատվել են 420 միլիոնով, այսինքն գրեթե քիսով չափ ինչքան ավելացել էին մեկ տարում։ Թեորեն գնացել այդ գումարները հայտնի չէ, նախкинуմել գրեթե միշ կենտրոնական բանկի արտակին պաուզների կրճատում։ Այս առումով հերթական կրճատումը իհարկե արտարոց չէ։ Արտարոց է կրճատման տեմպի եւ հատկապես այն իրավիճակի առումով, որն արկայ է ֆինանսական հատվածում։ Նախկինում տարեսկզբին ֆինանսական շուկան սովորաբար գտնվում էր տարադրամային միջոցների բարձր պահանջարկի ազացության տակ։ Դրա համար կենտրոնական բանկը ստիպված էր լինում այդ պահանջարկը բավարարել արտակին պաուզների հաշվին։ Այս տարի նման խնդիր չի եղել ավելին դատելով փոխարժեքի շուկայում արկա միտումներից տարադրամային միջոցների ակտիվ հոսքը շարունակվել է պահպանվել։ Ոստի արտակին պահուստների հաշվին արժութային շուկայի պահանջարկի համադրման խնդիր շուկան չի ունեցել։ Մնում է ենթադրել, որ այդ գումարները գնացել են գերազանցապես արտակին ապարտավորությունների կատարման ուղությամբ։ Խոսքն արտակին բաժնի սպասարկման եւ արտակին առաքերի ֆինանսավորման մասին է։ Հունվարին կենտրոնական բանկի պահուստները միանգամից 420 միլիոն դոլարով կրճատվել են եւ նախորդ ամսվա 4 միլիարդ 109 միլիոն դոլարի դիմաց փետրվարի 1-ի դրությամբ կազմել են 3 միլիարդ 689 միլիոն դոլար։ Հիմա արդեն այն շատ ավելի քիչ է դերազանցում նախորդ 달վա նույն ամսվա ծանի շը տարբերությունը 551 միլիոն է։